Ողջույն սիրելիներ։ Միացյալ Նահանգներու Արևմտյան Թեմի ազգային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրագնորյա գրոնական հայդակրեն օրտնյալ եւ հուսարատ գիրագի մը գմախտեմ ցեզի։ Մեր ծրագիրը գսկսինք տերունական աղոթքով, որում միտի հաջորդե Սուրբ Պատարագեն հատվածմը։ Օրտնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ եղիցի անուն քո, Եգեսե արքայություն քո, եղիցին գամբ քո, որբես հերգինս եւ եբրի, ըս հաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր, թող մեզ ըս բարդիս մեր, որբես եմեք թող մերոց բարդաբանած, եւ մի դանիրս մեզի փորձություն, այլ փրկյա ըս մեզի չարեն, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիդյանս հավիդենից, ամեն։ Oh.
Yeah.
Արժանապատիվ դեր Քարեքին Քահանաբեդուրյանը կներգայացնե ճանչնանք հայոց եկեղեցին հայդակիրը։ Այսօրվան խորակիրն է թավանական սկզբունքներ մաս 4։ Սիրելի բարեկամներ, ճանչնանք հայոց եկեղեցին շաբաթական ծրագրի այս անդիպումին, պիտի շարունակենք սերդել քրիստոնեական գրոնքի թավանական սկզբունքներուն մասին։ Տավանություն եւ վարդապետություն։ Երկու եզեր են, որոնց մասին պետք է հստակ բացատրել եւ անոնց տարբերությունները հասկանալ։ Տավանությունը հստակ եւ որոշ բարերով բացատրված նախատասություններ են, որոնք Սուրբ Գիրքի են քաղված երզագացություններ եւ ճշտորեն բացատրված ճշմարտություններ են։ Դվյալ եկեղեցու գոմե հրճակված տավանական սկզբունքը պետք է նույն եկեղեցու յուրաքանչյուր հավատացյալի գոմե բարձրացակ կերպով ընդունվի եւ գադարվի։ Այլապես չընդունվելուն կամ չկործատվելուն բարակային պայման է, որ եկեղեցու հաղորդակցութենեն դուրս մնան։ Վարդապետությունը նույնպես Սուրբ Գիրքեն քաղված եւ ճշգրտորեն բացատրված նախատասություն է, որ պետք է ավանդության մը հետեւողությամբ հաստատվի ու իր խորքով հստակ լա, որով իբր ողջամիտ եւ ճշմարիտ սկզբունք ընդունելի լա հավատացյալներուն կողմէ։ Այլ բացատրությամբ, տավանությունը եկեղեցու հեղինակությամբ զորացած ճշմարտություն է, իսկ վարդապետությունը քրիստոնեական աստվածապանության դպրոցներու հեղինակությամբ հաստատված գեդերն է։ Տավանությունը կպատկանի հավատքին ու գրոնքին, իսկ վարդապետությունը կպատկանի ուսման եւ աստվածապանության։ Հնագույն եկեղեցիները ամեն անգամ, որ պետք ունեցան հավատքի վերաբերյալ գետի մը շուրջ դժվարություն մը լուծելու եւ ճշմարտություն մը հաստատելու, միշտ դիեզերական ժողովներուն եւ անոնց հեղինակության դիմեցին, որբեսի ստանան հեղինակավոր եւ սպարիչ ու հիմնավորյալ բացատրություն։ Տարերու ընթացքին հնավանդ եկեղեցիներուն կողմէ որպես կանոն առանց բացատրության այս ձևը ընդունվեցավ եւ բախվեցավ։ Reflections with Jude Haidakri Aisorvan Nutne, good things are coming for you in the new year. Arjanabadiv der Moses Kahanashanakyani Megnapanutyamb. Good things are coming for you in the new year. At last, 2023 is upon us, and as we all gathered around loved ones and wished the best upon them for the upcoming year, let this year be different than the past, full of better outcomes, better health, prosperity, and may the love of Christ resonate in all our lives. If you look upon your life during the past year, we might have noticed that sometimes when we have had a long series of painful or disappointing things happen to us, we expect those disappointments to continue on. But this year, let us focus on the good things in life and put away all the trials and tribulations behind us. Enjoy your life because God has granted you a new beginning, a new year. Instead of expecting the worst, let us all focus on the good and expect the best to come to us this year. Put more time and effort in prayer. Put more effort in your service to your nation, your church, and you will reap the rewards. This is a new year, new expectations. And always remind yourself that good things are coming for you in the new year. Amen. Այժմ Սետա Գրիգորյան, քրագան թեմքեր հայդակրի ընդմեջ են, պիտի ներգայացնե Հակոբ Պարոնյանի «Գյանքն ու գործունեությունը»։ Բարև ձեզ, զվարթախոհ հայեր։ Եթե Հակոբ Պարոնյան այսօր ողջ չլար, թերևս ոչինչ փոխեր իր հրճագած ճշմարտություններեն։ Թշպախտապար գսե ան, մեր ազգին մեջ շադերու բարձրանալու քաղնիկը բնական օրենքով միան գլուծվի։
ձանրերը միշտ քետնակարշ կմնան ու թեթևները վեր կելնեն։ Կյանքս վածը մեր փարյաց առաջինն ու չարյաց վերջինը։ Հովանոցը բարեկամության նմանությունը, որ փոթորիկի ադեն միշտ կովդ չլար։ Բարեկամությունը հովանոցը, որ օդը քեշնալում ես, կթարնա։ Ակահությունը մոլությունը, որուն աչքերը փորեն մեծ են։ Արաքինությունը փարմը, որուն նշանակությունն հետս հետ է գործվելու վրա է։ Սդախոսությունը արուդուրի մեջ շատ կկործածվի։ Դարիկը գանանց բահել գրծած միակ ճշգախնիկը։ Կանցաբեդը բահաբան հրեշտակը, որ շատ անգամ գտրի։ Օրինակ, ադենոկ սուտ խոսողներուն լեզուն կգդրեին, եթե այս սովորությունը նորեն մտնե, քիչ մարդ պիտի դեսնենք, որ բեռնին մեջ լեզու ունենա։ Մյուս կողմէ հարաճտիմություն կբորանք եւ ետ-ետ գերթանք, աբակա գսենք եւ թեպի անցյալը գվազենք։ Եվ նման խոսքեր կվխտան Հակոբ Պարոնյանի երկու դերով ծարամը, Ադամնապուժն Արևելյան, ազգային ճոճեր, մեծաբադի մուրացկաններ, քաղաքավարության վնասները, հոսհոսի ցերադեդրը, բդույտը բոսո թաղերուն մեջ, Բաղդասար աղբար եւ ծանոթ կորձերուն թե լրակրական քրությանց մեջ։ Անոր տադրերկությունները ցարտ կպեմատրվին Հայաստանի Հակոբ Պարոնյանի անվան կադագերքական տադրոնի եւ սպիրկի դարածքին, իսկ հայ ֆիլմը Բարոնյանի ստեղծագործությանց հետևողությամբ նկարահանած է քանի մը ժապավեններ։ Հայ քրագանության մեծագույն երկի ձապան Վիբասան, Թադերակիր եւ լրակրող Հակոբ Պարոնյան ծնած է 19 նոյեմբեր 1843-ին Ադրիանապոլիս, Օսմանյան գայսուչան հունական բաժինը, թուրքերու անվանումով Էդիրնե։ Այս տարի ամփոխանա անոր ծննդյան 180 ամյակը։ Ան Անտրանիկ Զավակներ վաճառական Հովանես աղայի եւ հարուստ ընտանիքի սերած Փեմբե հանմի։ Ուներ 3 եղբայր եւ 2 քույր։ Փոքրիկը Հակոբ իր նախնական գրթությունը կստանա ծննդավայրի Արշագունյան վարժարանի մեջ, ուր կսորվի ֆրանսերեն, իտալերեն եւ բուլգարերեն, ապա դեղվույն հունաց վարժարանի մեջ գյուրացնե հունարենը եւ առանցինն գուսումնասիրե հայոց պատմություն, քրագանություն, փիլիսոփայություն ու օդար մեծ կրողներու գործեր։ 13 տարեկան էր, երբ կորսնցուց հայրը, որուն համար ինք մինչև վերջալ մնաց արեղձվածային զավակ։ Հետաքրքրությանց տեսակետը Հակոբ նման չէր հորը։ Մինչդեռ եղբայրները դագավին մանուկ, վաճառականական հագումներ ցույց կտային եւ գուրախացնեին հայրը այն մտածումով, որ իր կորձը պիտի շարունակեն եւ ղարքին մարդ դառնան, բացի երեցեն, որ քրիչն ու քիրքը թրամեն ավելի գսիրե։ Ուրեմն եւ աղքատ ու անոթի պիտի մնա։ Հորը մահին երբ բադանի Հակոբ կստիպվի թրամ շահելու համար աշխատիլ թեղակորձի մխանութը։ Հոն սորվածները թեև չի գրնար վերածել թրամ շահելու արվեստի, բայց ավելի ուշ զանոնք իր քրություններուն մեջ կօգտագործե իբրև քիդություն, մարդկային գազմության, բնավորությանց, ընկերային հիվանդությանց, շրջաբադի հորի պարկերը ախտաճանաչման ենթարկելու արումով եւ ազգի բարոյական համադարած հիվանդությանց իբրև բուժում գարաչարգե իր նուրբ հեքնանքն ու առողջացնող խնդուկը, փոխան ողբի արցունքի, զի թերություններուն վրա լալը թերություններուն մեծակույնն է գսե ան։ Երկիցական արվեստը ներելով իր շրջաբադի հայելին, Բարոնյան հանդգնեցավ բաց ու արձակ մատնանշել մարդկային փութ ու սուտ երեսներ։ Ցաղգեց ու հեկնեց ամեն խոդորփան, որ դեսավ վերացականեն մինչև արարգայականն ու աբրո կորձո մարդերն ու հասարակությունը։
ոչ խնայեց հոգևորականին ու ազգի ղեկավարին, ոչ ալ աչ կոցեց ընտանեկան ու ամուսնական հնամաշ սովորություններուն կամ ընկերային դքիդությանց վրա, այլ քրիչովը քննադատեց խաբեությունը սիրո մեջ, գեղձիկը ժողովականներու կյանքին մեջ և չափազանցումներով բախարագեց անփարոն, շողոքորտն ու գեղեքիչը, հագանե անվանեցույց տվավ անդաղան բանաստեղծն ու հոգիով վաճառականը, մեծամիտ ու սնապար քորձիչը և իր քրիչով անմահացուց 1860-ականներու բոլիսն ու հայոց հոգևոր ազգային, քաղաքական, ընկերային կյանքի հատկանշական գողմերը։ Բարոնյան առաջին անգամ բոլիս ոտ տրավ 20 տարեկան հասակին և հերակրադան մեջ անցավ քորձի։ Ազգային սահմանադրության խանդավառ օրերն էին։ Ազատ խոսքի գեղձ քաղաքապարախոսությունը տարածված էր ամենուր և նոր հույսերով լեցուցած հայ մտավորականությունն ու ազգի զավակները։ Այդ օրերուն բարոնյան կսկսի երկիծական օտվածներ ստորագրել հայկական մամուլի էջերուն, կգրե թատերական իր առաջին գործերը, բայց քանի մտարի հետ հոգնած իր առօրյա կյանքեն ու ոստական միջավայրեն կվերադառնա դուն և սահակ եղբորքով կաշխատի։ Կպատմվի, որ բարոնյան ըլլալով ամուրի իր ծննդավայրի մեջ կնվիրվի խնջույքներու, երիտասարդական իր հմայքը կփրե քեֆի սեղաններուն վրա, քիչ խմելով շուտ կկինովնա և հատկապես նուրբ սերի իր սեղանագիցները կխնդացնե երկիծական անհատնում թրվակներով, իր շուրջը ստեղծելով ուրախ մթնոլորտ։ Զինք մոդեն ճանցողները սակայն կվկայեն, որ իրականության մեջ բարոնյան տխուր դեմքով, խոհուն ու լրագյած, կյանքի հոգերով ծանրապերն հուսահատ ու ընկճված մարդ մներ։ Այսինքն ճշմարիտ կադագեր կակմը, որ իր ձիձաղող դեմքին դակ կգրեր լացող սիրտմը։ Ժամանակ մի հետ բարոնյան դարձյալ բոլիս է, ընտարաճելով մեղու թերթին աշխատակցելու խմպակիր Հարություն Սվաճյանի հրավերին։ Նույնադեմ Սկյուդարի ջեմարանի մեջ կսպաղի ուսուցչությամբ աշակերտ ունենալով Պետրոս Թուրյանը։ 1872-ին բարոնյան կստանցնե մեղու թերթին խմպակրությունը, որուն անունը կփոխե Թադրոնի և իր միջոցներով անոր գիծ կհաստատե մանկական քեղազարդյալ առաջին հայերեն երկշաբաթաթերթը, Թադրոն Փարեգամ Մանգանց անունով, նպատակ ունենալով քրական ծաղկոց մը հիմնել սանք փոքրիկ դղայոց և աստ կրտնել հանապազ այն պարոյական և գրթական թասերը, որոնցմով միայն կարելի է բադվավոր մարդ և ներհուն քաղաքացի ըլլալ։ Արվեստով երկիծող, իսկ հոգիով թաստիարակ էր բարոնյան, որ լրակրական իր հոտվածներով նաև նոր սերունդի դղակն ու անոնց թաստիարակություն դարձուց իր մտածումներուն գիզագետը և ամբողջ 20 տարի խայթելով հեկնեց բոլոր այն երևույթներն ու մարդիկ, որոնք ոչ մեկ նպաստ կբերեն գարիկավոր դասակարգի բարելավման, ազգային ու համայնական բարօրության ձևավորման, այլ միայն ու միայն իրենց անձնական պարկը հյուսելու եդևեին, հոսհոն աթոռներ կգրավեն և իրենց մեծ դգարը ջզմելը իրավունք կթավանին։ Իրոք, բարոնյանի ծաղրական սլակները սուր էին, հարուսները պարգացան, չոչերը անհանգստացան։ Իր խոսքերն են. Շատ մահարուսներ, որոնք առաջուց աննշան մարդիկ ըլլալով վերջեն հարստացած են, նե, կգարձեն, որ ինքնօգնությամբ հարստացած են, անոնք չեն իշեր բնավային բարականերն, որ օգներ են իրենց, և ահա ժամանակին եղած օգնությունները կբացուցանեն, որ մարդս մեծ մարդ ըլլալու համար գարոդ է ուրիշի օգնության։ Այդ օգնությունն ուսկից ուզեն է թողքա։ Բարականերեն կա, գուզե մարդոց մեկա։ Եվ եթե այս օգնությունն մեր ազգին մեջ ալ քիչ մը շատ կեք ըլլար, շատ մը աղկատ տղաներ, որոնք հանճար են և որ աղկատ ըլլալով աննշան կգործվին, մեծ մարդեր կլլային, ավելի նշանավոր վաճառականներ և ավելի հմուտ քրակետներ ու թասադուներ կունենայինք։ Քոնե օդար ազգաց լրակրած պես մեկ հատ կանոնավոր լրակիր մը կունենայինք,
Եվ եթե այսօր չունենք, եւ եթե վաղն ալ չպիտի ունենանք, պատճառը սա է, որ իրարու օգնելու վարժված չենք եւ շատերու պես ինքնօգնության զգեսպունքին կհետևինք։ Այս եւ նման ճշմարտություններ բարոնյան արժանացուցին օրվան երևելի մարդոց թշնամանքին։ Ինքնօգնությամբ ճամփայելած լրակրողին թերթը չձախվեցավ։ Անինգա բարդկերու դակ եւ ստիպվեցավ թատրեցնել քորձը, իսկ մասիս, փորձ եւ այլ թերթեր մերժեցին հրադարագել իր քրությունները քանի մղրուշ պատվակինի թիմած, վախնալով հարուսներեն, ամիրաներեն ու չոչերեն, եւ օգնեցին, որ Էդիրնեցի երկի ձապանը սովի մատնվի ու լռե։ Այսու անդերց բարոնյանը ոտքի բահող մոդիկներ ու ընկերներ միշտ հավատացին եւ հարգանք ցուցաբերեցին երկի ձապանի անաչար թադուղության, անոր ճշմարտացիության եւ արվեստագետի հմտության, իսկ ժողովրդի համեստ ու իրավազրկված խավը բարոնյանի կորձերուն մեջ կդա մեծ պաշտպան եւ իսկական բարեկամը։ Հակոբ Ջոլոլյան սիրունի գսե։ Հակոբ բարոնյանն էր, որ երկի ձանքը պիտի թարցներ ամենեն ազնվական սերերեն մեկը հայ քրագանության, ան հայտնություն մը եւ երևույթ մներ, որ ասպարեզ գուկար ճիշտ պահուն։ Երկու տասնյակ այն դարիները, որ ուր անքրիչ շարժեց, հայ կյանքին ամենեն ալեգոց բահերն էին ոսպորի ափերուն վրա։ Ու ալեգոց այդ տարիները հեկնելու որքան գողմեր ունեին, բարոնյան փնդրենց ու կտավ զանունք, իր ցիդելու արդագակ ցիրքը եւ հեկնելու մեծ ճարդարությունը քլուխ կորձոցները ստեղծեցին։ 1879-ին բարոնյան գամուսնանա օրթակյուղի մեջ իր վարձած համեստ սենյակի դանդիրուհին խոնար աղջկան Սատենիկ Էթմեկչյանի հետ, որ մեծ հիացումով գբարի աղքատ իր ամուսնուին, անոր հոգևոր արժեքներն ու մարդկային առաքինությունները վեր թասելով դրամեն։ Զույգը գպախտավորվի երկու զավակով՝ Զաբել եւ Աշոտ։ Բարոնյան գլա բարի ամուսին եւ հոգադար հայր, բայց եւ այդ տարիներուն ան մեծ ապտակված մներ կյանքեն ու շրջաբադեն եւ իր հոգեգան խաղաղությունը գփորձեր եկեղեցվոյ մեջ գտնել։ Թեև ասած էր մտավորական ու ստեղծագործ հանճարի բարձրագետին, բայց անդունը հաց տանելու դրամ չուներ։ Պատվական նկարագիրի մարդ, որ ոչ հուսահատեցավ, ոչ այլ իր սկզբունքներեն հրաժարեցավ, այլ փազում զողողություն աճկարած 1884-ին հիմնեց իր նշանավոր «Խիգար» թերթը, որով իր շրջապատի գողքին երկիծեց նաև Օսմանյան եւ եվրոպական դերությանց դխրահարճակ քաղաքականությունը, փոքրամասնությանց ու հայազգի եւ Հայաստանի ի վնաս անոնց մթին հաշիվները, միշտ քաղաքացիական արժանապատվությամբ եւ հանցնարու մտավորականի քաջությամբ։ Խիգարը միայն 4 տարի կոյադևեց եւ բոլոր այլ թերթերում էս փակվեցավ Բեռնադեր վարչագահքին հրամանով։ Պետք է ասել, որ բարոնյան իր կյանքի մեջ չգրծավ ախտահարել երկու բան՝ աղքատությունն ու գենցաղային անճարությունը։ Իթեպ բարոնյանի թերի սնունդը, ընտանիքին հոգը եւ մեծամեծներու գոմե իր թեմ եղած հալածանքը սոխով ու հացի փշրանքներով օր անցնող երկի ձապանին առողջությունը հետս հետ է քայքայեցին, մինչև որ անվարակվեցավ թոքախտով։ Կյանքի վերջին դարին բարոնյան բոսո գետրոնական վարժարանի ուսուցիչ էր։ Սաներեն մեկը ապական նշանավոր լեզվակետ Հրաչի Աջարյանն էր, որ 1890 տարեշրջանի գիսամյա քննության բահը կնկարագրե այսպես. Բարոնյան հաշվաբահական քանի մը խնդիր գկրե քրադախտագին վրա, ապա կնշմարե, որ աշակերտ Մկովինին գսե պատասխանը։ Աջարյան գսե. «Սկսեց խոսել մի երկար ջար, որից հիշում եմ վերջին հետևյալ բարերը. Ով որ իր ընկերոջը Կովեն գսե, անոր դունը կքանթե, անոր գործանման պատճառ գլա։ Ես կերտամ գոր, գեցեք բարով,
ասաց եւ դասարանից դուրս եկավ մեզ մենակ թողնելով այլևս չերևաց բարոնյանը քնած դուն հիվանդացավ եւ 6 ամիս բարգելուց հետո մեռավ թվականը 27 մայիս 1891 բարոնյան 48 տարեկան էր անոր մահվան արիթով հրաց զարդարյան պիտի քրեր Պոլիսը թույլ տված էր, որ մեծ Էդիրնեցին անոթի ապրի։ Բոլսո հայությունը անոթութենե մեր ցուց զայն։ Ցավոք։ Հովանես աղայի քուշագությունը ճիշտ դուրս եկավ։ Տարի մի հետ նույն հիվանդութենեն մերավ նաև հանճարեղ քրողին հիվանդ կախգինը եւ քիչ հետ իր ծնողներուն հետեւեցավ Զաբելիգը, իսկ Աշոտ մեծավ Այլոց ողորմության ներքո հայ քրողի անիձյալ ճագադակիր մինչ սովամահ բայց անմահ երկի ձապանին հանճարը մինչ օրս կշարունակե քահքահներով գշտացնել իր արահաճորդ հայ սերունդները Թոմեր խոսքն այս լասիրո ձագեպունջ ու հարկանքի փուրավետ խունգ Մեծն բարոնյանի ու անոր ընտանիքի անմեր հիշադակին մնացեք առողջ եւ մինչ նոր հանդիպում Դիար Բերջ Քիրազյան Քոհարներ երաժշտական հոգևոր հայդակրով բիդի մադուցե հայս հարգ մեղեթին Փարև Հայ հոգևոր երկը սիրողին բարեկամներ Սուրբ պատարագի խորհրդանշական շարականներեն այսօր գուզեմ ցեզի ներկայացնել Կոմիդաս Վարդապետին կողմէ մշակված քեղեցկակույն եւ հոգեթով խնգարգության շարական հայս հարգը որ հասարակած կիրագիներուն գհնչեի իբրև մեղեթի խորանի փակված վարակույրին յետևը հույժ խորհրդավոր եւ ինքնամփոփ մտնոլորտի մեջ Բադարագի հոգևորականի աղոթքներով բադարակի ընձաները բադրաստելու արարողության ժամանակ որ մեյեք անխնգարգելով գորնե ընձաները հայցելով սուրբ հոգի ներկորձությունը որ իր երկնային շնորհներով ու բարգևներով զարդարե բադարակին մասնակցող բոլոր հավատացյալները նրբակույն մեղեթիական երանքներով եւ թարցվածքներով Օժտված այս յուրօրինակ շարականը գբատկերե Աստուծո հարգինդակ Սուրբ Հոգիի ներքորձությամբ հավատացյալներու ճշտամունքի արարողության գադարումը բար բռնելով անուշահոտ խունգի փուրմունքով պատված Սուրբ Խորանի վերնահարկ սրանի մեջ եւ ուխտի նվերներ մատուցելը Տիրոջ տաճարին խնդրելով Աստուծմե խաղաղությամբ Եվ սրբությամբ պահել իր սիրելի ժողովուրդը, որբեսի կարողանանք ծառայել եւ փառապանել զարարիչն Աստված։ Լսենք միասին։ Oh.
Գաղորդենք լուրեր ասկային առաջնորդարանին։ 5-7-ի 19 հունվար 2023-ի առավոտյան Արևմտյան թեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր Թորքոմ Սրբազան եպիսկոպոս Տոնոյան ընկերակցությամբ հոգեշնորհ Տեր Զարև Վարդապետ Սարգսյանի այցելեց ասկային Վահան եւ Անուշ Շամլյան վարժարան, ուր թիմավորվեցավ դնորենության, անձնագազմին ու աշակերտության կողմը, որ անհամբեր կսպասեր իր առաջնորդ սրբազանի ժամանման։ Այս առիթով աշակերտները հնչեցուցին դոնական եւ հայրենասիրական փունջմը խմբերքներ եւ ասմունքներ, մինչ առաջնորդ սրբազանը իր արդասանած խոսքի մեջ վերարավ ավելի առաքինի եւ ավելի լավ հայ քրիստոնյա մարդ դառնալու հրամայականը, ապա աշակերտներուն հասկնալի ոճով հորդորեց ծանոնք հետևիլ բարձր գրթությանց ու մասնակի դանալ զանազան մարզերու մեջ աբակային օգտակար հանդիսանալու համար նախ իրենք իրենց, ապա իրենց ընտանիքին, շրջապատին ու մանավանդ ողջ հայության։ Սիրելի աշակերտներ, դուք եք մեր համայնքի աբակա երիտասարդությունը եւ մեր ասքին ու հայրենիքին ցանկը նորոգող ավիշը։ Ուսումարեք, բարձրացեք ձեր մարդկային կարողությունները ավելի եւս փայլեցուցեք հաջախելով այս երկրի ամենեն հառաչաթեմ համալսարանները, որովհետեւ դուք եք հույսը մեր ասքին, հայրենիքին ու եկեղեցվո։ Դուք պիտի ղեկավարեք մեր համայնքը վաղը եւ աշխարի վրա, դուք պիտի բարձրացնեք մեր ասքին անունը քալիք տարիներուն եւ ձեր քիդագից քաղաքացիությամբ վաղը նաեւ Թուք եք, որ պիտի պաշտպանեք մեր հայրենյաց իրավունքներն ու արդար թադը, ըսավ առաջնորդ սրբազանը, ապա հայրապար ավելցուց։ Ես միայն մեկ խնդրանք ունիմ ձեզ մեմ, սիրելի աշակերտներ, թուք բոլորդ մեզ մի ավելի լավ եղեք, որպեսի ավելի լավ դիրություն ընեք ձեր ծնողներուն, ընտանիքին, ազգին եւ ամենասիրելի Հայաստան Արցախին, իբրև սրբազնակույն գդակ, անխորդագելի հայրենիք եւ համայն հայության ասկային ամրոց։ Օրդնությամբ նորին Սուրբ Օձություն դեր Արամ առաջին կաթողիկոսի վերջին օծում եւ գարգ թաղման Բաղչանյալ դեր Եփրեմ արքեպիսկոպոս Թապակյանի դանգարգ Նախագահությամբ Գերաշնորհ Տեր Անուշավան Սրբազան Արքեպիսկոպոս Թանելյանի առաջնորդ Ամերիկայի Միացյալ Նահանգներու Արևելյան թեմի չորեքշաբթի 1 փետրվար 2023-ին երեկոյան ժամը 5:30-ին Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցվո մեջ։ Սուրբ պատարագի վերջին օծում ծերամբ Գերաշնորհ Տեր Թորքոմ Սրբազան Եպիսկոպոս Տոնոյանի առաջնորդ Ամերիկայի Միացյալ Նահանգներու Արևմտյան թեմի նույն օրը երեկոյան ժամը 6-ին։ Եկեղեցվո գարգ նախագահությամբ Գերաշնորհ Տեր Պապկեն Սրբազան Արքեպիսկոպոս Չարյանի առաջնորդ Կանադայի հայոց թեմի նույն օրը երեկոյան ժամը 8-ին։ Գերեզմանի գարգ 5-7-ի 2 փետրվարին առավոտյան ժամը 9:30-ին Hollywood Hills Forest Lawn։ Ձանոթ Վաղչանյալ Սրբազանին Պապակով հոգեջաշ բիլի չմատուցվի։ Փոխանց ակեբսակի Նվիրատվությունները կատարել Գլիկյո Կաթողիկոսության դպրեվանքին Լուիս Բաղչանյալ ԵՊՄ Սրբազանի հոգվույն Թիվան ասկային առաջնորդարանի։ Երեքշաբթի 24 հունվար 2023-ի հետ միջօրեին Արևմտյան թեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր Թորքոմ Սրբազան Եպիսկոպոս Տոնոյան ընդունեց այցելությունը Հյուսիսային Ամերիկայի Հայ Ավետարանական Միության եւ Ամերիկայի Հայ Ավետարանչական Ընկերակցության ներկայացուցիչներեն Հայ Ավետարանչական Ընկերակցության նախակահ դոկտոր Նազարեթ Դարակչյանի Կորձատիր դնորեն Դիար Զավեն Խանջյանի, Հյուսիսային Ամերիկայի Հայ Ավետարանական Միության հովիվ Վերաբադվելի Հենրիկ Շահնազարյանի եւ փոխնախագահ Վերաբադվելի Սերոբ Մգրդիչյանի, որոնք ասկային առաջնորդարան եկած էին առաջնորդ սրբազանին հետ քննարկելու հայությունը հուզող ասկային զանազան հարցեր։ Զրույցի ավարտին հյուրերը իրենց խորին ցավակցությունները հայտնեցին Թորքոմ եպիսկոպոսի, թե մի նախկին առաջնորդ Տեր Եփրեմ արքեպիսկոպոս Թապակյանի վաղճանման առիթով։
Հուսկ, առաջնորդ սրպազանը թրվադեց ավետարանական համայնքի ասկային քրիստոնյական, քաղութային և հայրենական գործունեությունը և հաջողություն մաղթեց բոլորին իրենց աբակա ծրագիրներում։ Չորեքշաբթի 25 հունվարի հետ միջօրեին Արևմտյան թեմի առաջնորդ Քերաշնոր Դերթորքոմ Սրբազան Եպիսկոպոս Տոնոյան ընդունեց այցելությունը հայկական ոսկրածուծի հիմնարկի ներկայացուցիչներուն գլխավորությամբ վարչության նախագահ դոկտոր Ֆրիդա Ջորդենի։ Մտեր մի հանդիպման ընթացքին պատվիրագությունը առաջնորդ սրբազան հոր փոխանցեց հիմնարկի աշխատանքներուն և աբակա ծրագիրներուն մասին հետաքրքրական տեղեկություններ, որոնց լույսին տակ Թորքոմ եպիսկոպոս քննահատեց ոսկրածուծի հիմնարկի վարչությունն ու նախագահը իրենց անձնվեր գործունեության համար և զորակցություն հայտնեց անոնց։ Սիրելիք, այսօրվան մեր հայդակիրը գավարդենք ասկային լևոն և հասմիկ թավլյան մանգամսուրի աշագերտներ են լևոն Քասաբյանի աղոտքով։ Ամեն խար խավոցով լեկին սրպո ամեն դասագետ խարթոն կրակոլը բոբացար բարդան ուկտը տեղոսու ամեն Այն հոր հիվոշը հեքին սեսպը ամեն։ Պոլորիտ կմաղթենք որդնապեր և խաղաղ գիրագի։ Ձտեսություն։